իշխանությունները ունեն, չէ՞, սրտի դատավորներ կալանքերի։ Նախկին հանրապետություն կուսակցության մի կարկառուն դատավոր կա։ Տեսնենք։ Հիմա գնալու եք դատարանների մոտ, հա։ Վստահաբար մեր հայրենիքները շատերը մենք էլ այդ թվում լինելու ենք դատարանների մոտ։ Նոր տեղադրվեցին, տեղյակ եք բան։ Չէ, ամենահավանականությամբ արդեն դատարան։ Որտեղ Որտեղ 12 ժամվա ընթացքում կալանքի հարցը պետք է քննարկվի։ Նորքի զանգված ավան նստավայր։ Դաշնակցականներից հիմա քանի հոգի Երեք։ Մյուսները սրբազան պայքարի ներկայացուցիչներն են մյուսները։ Բոլորն էլ ակտիվ քաղաքացիներ 4-5 տարվա պայքարի մեջ բոլորն էլ եղել են։ Ում է մակագր։ Իմիջած լրագրող դեռ հայտի չի։ Իմիջած լրագրողներին տեղեկացնեմ, որ նոր լրահոսում տեսա քնչականը բանա on-line ռեժիմով ձեր հացին վայիս ալինում այսպես ասեմ, քնչականը դառել է լրատվական եւ այն զենքերը որ ցուցադրել այդ զենքերի մեջ կան ակին առնվազն 1-2-ը ես գիտեմ որ տղեկի մոտից վերցրել են օրինական զենքեր են վաու անօրինական որևէ բան չկար դրանց մեջ հասկանա Պարոն Մանուկյան մի ցուցակ է հրապարակվել որտեղ կառավարության կազմ է ներկայացված այս մասին ինչ կարծիք ունեք նայեք մեկը միշտ պետք է գործընկեր եմ դիմում նաև ձեզ դուք այդ ծառայամիտ քննիչների խոսնակները չեք իրենք ձևակերպում են որ գաղտնիություն է գաղտնիությունը նշանակում է քրեական գործի որևէ փաստական տվյալ չեն հրապարակում բայց իրենք ամբողջությամբ աշխատում են մանիպուլյացիայի մեջ որևէ ձայնագրություն որևէ փաստաթուղթ որ հրապարակում են որևէ մեկի համար հիմք չպետք է լինի սիրելի գործընկերներ մինչև դուք չպարզեք հաստատապես ձայնագրությունը փաստաթուղթը որևէ մի բան հիմք չպետք է լինի որտեղ այս իշխանությունը նրան ծառայողները այնքան կեղծիքներ են արել ես այսօր գործընկերներին մի օրինակ եմ ասել մի տարի առաջ Ղևոնդյան Հրաչ անունով քաղաքացուն դերփակալին հարային եթերով լուրերով Լևոն Քոչարյանի անուն իբր ձայնագրություններ իբր էլի մահափորձ էր ինչ էր մի տարի անցել է մեկը դեռ գնացեք հարցրեք ինչ եղավ գործը կարճել են 0 Իսկ քննական կոմիտեի տարածած հաղորդագրության մեջ Լևոն Քոչարյանի անունը եւս կար խոսել եք իր հետ ապուշ նորից եմ կրկնում քննչական կոմիտեն այն քննչական կոմիտեն որ ես եմ տեսնում թե ինչպես է ծառայում մի փաստ մենակ Նիկոլ Փաշինյան ազգային ժողովի դահլիճում նստած այս ստատուս գրելուց հետո քննչական կոմիտեն քրեական գործ արություն այնտեղ քննչական կոմիտե չկա Պագոն չկա, ուսադիր չկա եւ ուսադիրի պատիվ չկա։ Այնտեղ կա լոկ մեկ բան՝ ծառայություն։ Ժամանակավոր է իհարկե, բայց ծառայություն։ Թող տեսնեն այսքան այդ նույն քննիչները այսօր թող մեկ էլ հարցն է, բա Արգիշտի Քյարամյանը ուր է։ Սասուն Խաչատրյանը ուր է։ Ուր է։ Հիմա քննչական կոմիտեի կեղծ քրեական գործերով արդեն տուժողների ամբաստանյանների որպես փաստաբար շահերն են պաշտպանում։ Շնորհակալ եմ։